Իսկ կլինի ես մեջտեղը կանգնեմ ու ամենադիմացի շարքը, էլի ցանկալի այնտեղ, որտեղ դուք եք կանգնում, ընկեր Թերես, որ նորմալ երևամ, էլի, թե չէ չեմ նկարվում այս կլիպում։ Չեք նստել։ Հա, ասենք թե ընկեր Թերեսը ասեց կարաք հանգստանաք, այդ նշանակում է կարող հանգստանաք նենց։ Բան չունեք սովորելու, ինչքան պետք է ձեր վատ պարելու պատճառով ես անընդհատ նույն բանը կրկնեմ։ Երեք մի քիչ պարապեք էլի։ Եղեք նայեք, ինչ լավ երգ եմ գտել, եկեք մյուս բեմադրությունը սրատակ անենք, նայ։ Ինձ քեզ ով հարցրեց, ասենք։ Ես եմ ստեյ լավ պարողը, թե դու։ Իմ ուզածով պետք է լինի։ Մեկը դուք ոչ մեկը նորմալ չեք պարում, իմ ուզած երգը թողնում որ նորմալ պարենք։ Ժողովուրդ ջան, ընկեր Թերեզը, որ այդ շարժման հետ կապված ասենց նկատողությունը, այդ вообще ինձ չի վերաբերվում, բնականաբար, այդ ձեզ է վերաբերվում։ Ճիշտն ասած, ես առհասարակ մտածում եմ, որ իմ հետ շարքում ոչ մեկ ուրիշ չպետք է կանգնի, էլի, ես կանգնեմ, թող երեխեքը հետևը շարվեն, էլի, նորմալ։ Էս ինչ եք անում, սխալ եք պարում այդ շարժումը։ Այտենց չի, ասենք, էս կողմ չի, էս կողմ պետք է անեք այդ շարժումը, լավ էլի։